Հավաքվածներից մեկ ուրիշը՝ Յուրի Մուսայելյան, 20 թվականի հուլիսին վերցրել է 30 միլիոն դրամ։ Հիշեցնենք, որ թալանի մեջ մեղադրող Հա, ասում է, թալանել եք։ Թալանել եք, հա։ Ուրեմն վերադարձրել է 2324 դրամ։ Իր ընտանիքի էլ էդի քիչ ա, նայ, 30 միլիոնը քիչ ա, երևի հետո էդի կերել ա, որոշել ա, որ էլի կարամ 30 միլիոն դրամ, 30 միլիոնը տես ես միշտ թիվ չես Ցավը տանեմ, լավ էլի, լավ էլի։ Մեծ ա։ Ընկեր, Արցախի համար, արի մեր համար մեծ, չի քո համար մեծ, Արա կատակ եմ անում, բայց չի երիքում իրան, այ ախպեր։ Դե բայց քո համար մեծ է, իր համար մեծ չի, ախպերս։ Այդ մեծ է, էդի հարաբերական բան է։ Ուրեմն Արմինե Մուսայելյան, իր ընտանիքի անդամներից, ենթադրում եմ կինը, քուրը կամ մոտավոր տենց մի բան։ 2021 թվականին վերցրել է 11.5 միլիոն դրամ ու չի վերադարձել, ոչ մի բան։ Մի հատ էլ Անդրեյ Մուսայելյան, էս էլ հավանաբար ախպերն է։ 2020-ին ստացել է 5 միլիոն դրամ։ Այսինքն սրանք մի ընտանիքով 46.5 միլիոն դրամ անհատույց վեկալել են այդ հիմնադրամից, հետ չեն վերադարձրել։ Հիմա եկել է այս կապիկը, արա, թռել է բանի վրա, ասում է թալանել է։